փորձելու ու սխալվելու մեթոդը պետք է ինչ որ ձևով փոխվի։ Այդ ես չեմ տեսնում։ Պետք է իրանք արագ վերլուծեն օպերատիվ համակարգը ինչա, ով է ստացել, ինչի վրա է ծախսել, ինչ կարիք հետո կունենա, մենք մեր բյուջեի դեֆիցիտը ոնց պետք է ծախսենք, ինչ որ ծախսել պետք է կրճա, այդ բոլորը իրար հետ կապված է։ Այստեղ բավականին բարձր կարգի պրոֆեսիոնալներ են պետք ու բավականին մեծ ծավալի աշխատանք։ Ոչ այստեղ ոնց ասեմ, ամենակարևոր դերը ունի ֆինանսների նախարարությունը, որտեղ պարկաստուել է ինչ-որ մարդիկ կան, որոնք մերկու բան հասկանում են։ Նախկինից մնացած կադրեր։ Դե հա։ Այստեղ կարևոր է սոցապը և աշխատանքի նախարարությունը, որ փողերի բաշխման արդյունավետությունը նայի, տեսնի մեկը դուրս է մնացել, դուրս չի մնացել և այլն։ Ուստի ես պրոֆեսիոնալիզմի մակարդ եմ, ես իրանց հետ աշխատել եմ հանգին ժամանակ, երբ որ դիլոցինով էի զբաղվում, այն ժամանակ ունենց միշտ ոսկորացած, բայց բավականաչափ պրոֆեսիոնալ մարդիկ էին, ես չգիտեմ ով ամնաց այնտեղ։ Ֆիննախում։ Չէ, բանում, սոցապում, սոցապ շատ կարևոր նախարարություն է, միջալ այստենց ինքը թերագնահատվում, հա։ Ֆիննախը դե ինչպես միշտ էլ ինչ որ մարդիկ կան։ Ֆիննախը քանդել նշանակում է մեզ երկիրը փակել թողել գնալ։ Կենտրոնական բանկը էլի փարկասուի ինչ որ բան իրանից ներկայացնում է։ Դա էկոնոմիկայի դերն է բարձանում, որովհետև այդ ամբողջ վերականգնման գործը պետք է էկոնոմիկան փորձի։ Խոսում եք ամեն ինչի մասին ապառնիով, հա, պետք է անի, պետք է լինի, պետք է բան։ Իսկ դուք ներկայումս տեսնում եք, որ որևէ գերատեսչություն կատարում է իր գործառույթները այն, ոնց որ պատկերացնում եք, որ օրինակ ասում եք աշխատանքի և սոցիալական ապահովության նախարարությունը որքան կարևոր է, բոլորը շատ լավ հասկանում են, բայց տեսնում եք այդ նախարարության աշխատանքը այս ամեն ինչում։ Ստացվում է բյուջեի միջոցներն ենք փոշիացնում, հիմա նորից արպարտք ենք ներգրավում, որ չգիտենք ինչի համար, որ ծրագրերի համար է լինելու, պաշտոնական պատասխանը ստացել ենք, բայց էլի չի հասկացվում դա ինչի համար է, չկա ռազմավարություն, չեն մշակվում ծրագրեր, հիմա ինչի հիման վրա է, արդյոք էլի չի փոշիացվի այդ գումարը։ Ահ, դժվար է ասել։ Ինձ համար ի՞նչն է կարևոր, պետք է գործը որ սկսի, տակը պետք է մեխանիզմը լինի, որ դուք ձեր սխալները ուղեք։ Եթե այդ մեխանիզմը չկա, այդ փողերը մի անգամ կգնա, մի քիչ օգուտ կբերի կամ չի բերի, կարևոր չի։ Այդ մեխանիզմը ես չեմ տեսնում, էլի կարող է կա, ես չեմ տեսնում։ Այսինքն աշխատող համակարգը, այն համակարգը չէ, որ սխալ չի անում։ Բոլորն են սխալներ անում են, այն համակարգն է, որ կարող է հասկանա որտեղ է սխալը, այդ սխալը ուղի։ Այդ ես չեմ տեսնում։ Ոնց ասեմ, համակարգը չի, ես չեմ տեսնում, ես չեմ ասում, որ չկա, չեմ տեսնում, օրինակ, որ հաշվետվություն ունի, որ այսքան փողերը ոչ թե այնպես ինչ որ ֆանֆարաներով այսքան փող ենք բաժանել, այն ինչ լավ է։ Ինչ հարց եք դրանով լուծել, դրա հաշվին ենթադրենք, ինչա վերականգնվել, ինչ չափով է վերականգնվել, մենք ինչ պետք է անենք, այդ փողերը հոմենցնես չի բաժանվում։ Փողերը բաժանվում է զուտ ցինիկ էկոնոմիկ տեսակետից, որ դուք կարանակ պահանջարկ ապահովեք։ Որ այս մարդիկ հաց առնեն, որ այս մարդիկ ես որ էկոնոմիկան աշխատի, եթե ոչ ոք մշի բան չի առնի, ինչ էկոնոմիկան պետք է աշխատի։ Դրա համար կրիզի ժամանակ փողերը բաժանում են մարդկանց, կարևոր չի ում են տալի։ Հիմա տեսեք, 100% վարկերի մասին չէ խոսեցինք։ Հրանտ Բագրատյանը, նախկին վարչապետ, այստեղ երբ որ նույն տաղավարում զրուցում էինք, նա ասաց, որ տեղեկություններ կան, որ որոշ մերձիշխանական օլիգարխների ստեղծած ընկերությունների էին տալիս այդ 100% վարկերը, բայց պետք է իրականում կառավարությունը հրապարակի, թե որ ընկերություններն են ստացել, որ ի վերջո բյուջեի միջոցներն են, հարկատուներից միջոցներն են։ Այն կողմից հարգված Հրանտ Արարատիչը, այս դեպքը մտածում ան հենց ոնց որ այս ռևոլյուցիոներները ինչ տարբերություն ով ստանում այդ մարկերի, կարելի ինչ արդյունք է տալի։ Այդ մոտեցումները չարժե էլի բան անել։ Հա, ենթադրենք իշխանավորների մոտիկ մարդիկ նորմալ բիզնես են բացել, հետո ինչ։ Այսինքն որ ընտրովի է տրվում։ Անդրովիտալ չի տա։ Այստեղ եթե ասենք տարիներ խնամի բարեկամ ծանոթ կամ իրանց թիմակից իշխան կամ իրենց մերձ շրջապատ մերձավոր շրջապատում
իշխանությունների հետ սերտ աշխատող օլիգարխներին, հա, բայց ի՞նչ հեղափոխություն, ի՞նչն է փոխվել։ Էկոնոմիկան վերականգնելը հեղափոխության հետ ի՞նչ կապ ունի։ Հեղափոխությունը դա, ինչ ասեմ, կրոնա, հավատա, էկոնոմիկայի վերականգնելը կրոնի հավատի հետ ի՞նչ կապ ունի։ Ռևոլյուցիա նշանակում է մենք եկել ենք մեր արդար աշխարհը կառուցենք, ով որ ոչ մի բաներ կդառնա ամեն ինչ։ Հետեւաբար ով որ ամեն ինչ կդառնա ոչ մի բան, չէ՞։ Դա իմաստով եք դուք ասում կրոն, որ հավատում են ինչ որ մեկին, հավատի որ միսիայա, հա։ Հավատում են, որ կոռուպցիայի դեմ պայքարը երջանկացնի մեր երկիրը։ Դե մի կամ թե հավատաս դրան, կամ թե չհավատաս, չէ։ Հավատում են, որ այս մարդն է ճշմարտությունը։ Դրա համար էլ ոչ մի հեղափոխություն կրոնական հաստատությունների հետ լավ հարաբերություններ չի ունեցել։ Հա, որովհետեւ ասած ֆրանսացիներից, չէ՞, հայտնի մեծ ֆրանսական հեղափոխությունը մտնենք պատմության մեջ, Ռոբեսպերը որպես գերագույնեակի կուլտ, Լենինը Վլադիմիր Իլիչ իր արձաններով, չէ՞։ Մենք էլ ենք սկսել արձաններ դնել Քայլի մարդու, վարչապետ Փաշինյանի։ Այդ բանը այդ համակարգի լոգիկան է տենց։ Դու գալիս ես մի հատ ինչ-որ մեկը, ոնց որ ասում են ճշմարտությունը գրպանի մեջ, ասում ես՝ «Տղեր, ես գիտեմ, ինչա պետք անել»։ Տղեր երջանիկ շարվում են, գնում են հետևից։ Ու պետք է հավատան այդ մարդուն, ուրիշ մեխանիզմ չկա։ Իմ նման մարդիկ, որոնք, ոնց ասեմ, վատ մարդիկ, որոնք ոչ մի բանի չեն հավատում, չեն կարա գնան այդ շարքերում։ Բայց պետությունը կարա այդ ճանապարով բանանի, կայանա, զարգանա, հա, դե բախտը ոնց բերի, հիմա նայեք, մենք ունենք բազմաթիվ օրինակներ, չէ՞, այնպես թույլ հեղափոխություն, Անգլիան, Միացյալ Նահանգները, պետությունը սարքվեց, չէ՞, ուժեղ հեղափոխություն, Ֆրանսիան։ Դա ավելի ինչ հեղափոխություն է, ելքը ի՞նչ է լինելու, սա կարող է բերել երկրի զարգացման։ Միշտ վերջանում են, չէ՞։ Լենինից հետո եկավ, Ստալինը եկավ, Ստալինից հետո սկսեց կամաց-կամաց երկիրը մանրանալ, հետո պայթեց, չէ՞։ Դե հիմա